գրողներիմություն հյուրն գալվել Տավուշի գրողներիմության մարզային բաժանմունքի գրողները, այսինքն բոլոր այն գրողները, ովքեր ապրում ու ստեղծագործում են Տավուշի մարզում։ Բարև ձեզ, բոլորից ողջույն, ողջունում ենք մեր Մարիա քաղաքում։ Մի քանի րոպե հետո նաև ձեր ցուցանեսը կբացվի, չէ՞, այստեղ։ Այն մի քանի խոսքով ներկայացրեք, առասարակ ինչպես եք ապրում, ինչ խնդիրներ ունեք, առասարակ ինչպես է գրողը ապրում և ստեղծագործում Տավուշի մարզում։ Ես ասեմ, որ Տավուշի մարզը Հայաստանի այն չքնաղ անկյուններից է, որ ուզես չուզես բանաստեղծ ես դառնում, նկարիչ ես դառնում, այսինքն արվեստագետ, գումարած մյուս բոլոր աշխատանքները, բայց առավելապես մարդիկ կոնե իրենց հոգով արվեստագետ են։ Զավեն Պետրոսյանն է ներողություն այս պահին խոսում և առհասարակ կարողանում եք գրքեր հրատարակել, կարողանում եք ի վերջո ձեր գրական արտադրանքով ստեղծագործությամբ ապրել, վաճառել ձեր գրքերը։ Իհարկե, ինչպես ամենուրեք, դժվարությունները լիուլի կան, բայց այնուամենայնիվ կարողանում ենք, որովհետև երբեք էլ իսկական արվեստ արժեքավոր գրականություն չի ստեղծվի, եթե չլինեն դժվարությունները։ Ես այդ համոզմանն եմ և այդպիսին է նաև մեր կյանքը, այսօրվա մեր ստեղծագործական ամբողջ տառապանքները ի վերջո իրենց պտուղները տալիս են և բոլոր ժամանակներում են այդպես եղել ու համոզված եմ այսուհետև էլ մենք կկարողանանք հասցնել, որովհետև եթե ծառը ծաղկում է, հողից ծնվում են, անպայման պետք է պտուղ տա։ Այդ գրողի դերը, հեղինակությունը, ինչպիսին է Տավուշի մարզում։ Շատերը այստեղ Երևանում անգամ ասում են, որ նախկինում ուրիշ էր, հիմա ուրիշ է, իսկ դուք ինչ կասեք, գուցե հակառակը, ասենք մարզային բաժանմունքներում կամ մարզերում ապրող գրողները իսկապես ավելի մեծ հեղինակությունն են։ Հեղինակության անկում կա համընդհանուր երևույթ է, ես կասեի համաշխարհային երևույթ այս ժամանակաշրջանում, սակայն այնուամենայնիվ մարզերում միգուցե մի քիչ ավելի գրականության նկատմամբ սեր է կա, միգուցե մի քիչ համակարգչային այս տարաշրջանը քիչ է ներխուժել, բայց իհարկե բուրուն ընթացքի մեջ է, հասկանալի է, բացասականով հանդերձ կա դրական տեղաշարժ, հատկապես վերջերս գրքին նվիրված օր կա, գրականության ավելի շատ սիրո արտնացում կա, ես նաև դպրոցում աշխատում եմ և նոր սերնդի հետ ավելի շատ շփվում և գրականության, և պատմության, և կերպարվեստի ու գծագրության, այնպես որ երեխաների հետ ավելի շատ եմ շփվում և աշխատում եմ այդ սերը սերմանել, գրքի սերը սերմանել։ Ալիսա Հասանյան, գրաքննադատ, կարծում եմ դուք ավելի լավ կասեք, ի վերջո ինչ գրականություն է այսօր ստեղծվում Տավուշի մարզում, բանաստեղծություններ, պոեզիա, արձակ, ի վերջո որն է գերակշռում։ Տավուշը անտառների, լեռների, ձորերի մի հովիտ է, հովիտ, որտեղ դարերի լռությունը կա, օրերի աղմուկը, անտառների զովշունչը, արևի հեղեղը, ձիազանվում են բնության բոլոր երանգները, և այդ ամենը միահյուսվում ու դառնում է պոեզիա, դառնում արվեստ, դառնում գրականություն, զտվում, մշակվում, գեղեցկանում։ Բնական է, որ այնտեղ ապրող մարդիկ հոգու մեջ կրում են արևի գույներով ձիազանված այդ նրբությունը, դրանք դրսևորվում են թե պոեզիայում, թե արձակում։ Տավուշցին ինքը հոգու լիցքերը հողից է ստանում, հողը նրա մեջ կերպավորվում է որպես ապրելու, հարատևելու մեծ տենչի զգացողություն, և բացվում է նրա համար մի իրոք գունագեղ աշխարհ։ Շուտով ընթերցումներ կլինեն, բանաստեղծությունների արձակհատվածներ նաև, դուք կնկատեք, թե ինչքան փոքր ու նրբին է Տավուշցի հոգու կերտվածքը, ինչքան գեղեցիկ նրա հոգում ալիքվող մեծ հեռաստանը։ Տավուշը գրական կյանքով ապրում է, շատ են գրողները, գրողները շատ են, մայրաքաղաքից հեռու, կտրված, ինչու՞ չէ, բոլոր տիպի դժվարություններն ու խնդիրները կան, կան ավելի, քան քաղաքում, բայց բոլոր դեպքերում նպատակը, եթե կա գրականության նվիրյալ լինել, իմ կարծիքով բոլոր դժվարությունները մի կերպ դժվարության, բայց այնուամենայնիվ հաղթահարում է։ Գրականությանը նվիրյալ լինել ավելի հեշտ է մարզերում, թե մայրաքաղաքում, ինչ եք կարծում։ Ես սիրում եմ բնություն, լեռը, քարը, հողը լիցք է տալիս մարդուն, կներեք, բայց ոչ այդքան ասֆալտը։ Իմ կարծիքով այնտեղ ավելի շատ ու ավելի ծավալուն են ձուլվում մարդն ու բնությունը,
եւ բնության ձայնին ունկնդիր, գուցե ավելի լավ կարող են կերպավորում ստանալ մտքերը երեսները։ Շնորհակալություն։ Միգուցե մի քանի խոսք էլ մյուս գրողները ասեմ, հա, Տավուշի մարզի։ Խնդրեմ ներկայացեք եթե կարելի։ Առաջին դուք Տիկին Աստղանուշ, ինչ կարող եք ասել գրողի հիմնախնդիրը այսօր։ Մարզերում բնակվող գրողի, ինչպիսին է, չեմ ասում անպայման Տավուշի, բայց դուք կոնկրետ որպես Տավուշի մարզի բնակչուհի եւ գրող։ Խնդրեմ։ Սիրով ցավի սիրտ ասեմ, թե երևի չարժի ասել ցավի սիրտ, ես բնակվում եմ Երևանում, բայց իմ սրտով թևում եմ Տավուշում եւ ինչ կարող եմ ասել, եթե խոսքը գնում է ստեղծագործելու մասին, պիտի աղստեֆը դամ պահի հետս, մակարագետը դամ պահի, որ գրեմ, պիտի այդ իմ անտառների այն ջրերի խոխոճը զգամ և հանգեր դառնան դրանք իմ պոեզիայում, իմ երկերի մեջ, բայց քաղաքը ինչի համար է, քաղաքը քաղաքի հետ, քաղաքի մտավորականության հետ շփումները պարտադիր եմ համարում, բայց այդ առաջին էտապից հետո, պիտի լինել այդ մաքրամաքուր սարերում, պիտի զգալ, պիտի քարախպյուրից եղեգով ջուր խմել, պիտի գետի ներսում խլրտացող աղբյուրը զգալ, ժողովրդի ցավի ձայնը զգալ, եւ այդ եւ ոչ թե դուրյանի պես կցանկամ, որ այնքան անհնար չտվա այդ խնդիրը լուծելը ժողովրդի, որ ստիպած չլինենք դուրյանի պես մեր ցավը կեսել լճակի հետ, եւ ինչ եմ ուզում ասել, շատերը կարող են ասել, թե այսօր գրականության ժամանակը արդեն կամաց տեղի է տալիս համացանցին, շատերը կարող են ասել, թե ինչպես իմ եղբայր Աշոտն է ասել ժամանակին, սրտի դարը գնաց, երբևէ սրտի դարը չի գնում, երբևէ գրականության դարը չի գնում, Աշոտը միշտ այդ ասելով նկատի ունեցել, որ իրականում երբևէ սրտի դարը չի գնում, բայց քաղաքի հետ, քաղաքի մտավորականության հետ շփումները համարում եմ անհրաժեշտ, որովհետև պիտի արվեստագետը գա քաղաք, բանաստեղծը, որպեսզի պոեզիայի սերը քաշեն քաղաքում, եւ շիճուկը մնա ներքևը, սերուցքը վերևը, պարտադիր է քաղաքի մտավորականության հետ ունեցած շփումները։ Ես ողջունում եմ այս առիթը, այս խայծը, մասնավորապես Սամվել Բեգլարյանի նախաձեռնությունը, ասեմ, որ Տավուշի մասնաճյուղը համալրված է կարգին բանաստեղծներով, պարզապես չպիտի քաղքենու նման մտածել, թե եթե մարդիկ ասենք ապրում են սարերի ցանկում կամ սարերի հետևում կամ սարերում, ուրեմն նրանք ինչ որ միտեղ կաղում են, Թումանյանը որտեղ է ծնվել, Հովանես Թումանյանը որտեղ է ծնվել, բայց ես կասեմ, որ ցավում եմ, ես կոնկրետ ասենք Գովազդի ելույթների խնդիր չունեմ, որովհետև ամիսը մի քանի անգամ առնված Արամ Խաչատրյան մեծ համերգասրահից նախ նաև որպես աշուղ եմ ելույթ ունենում, եւ իմ աշուղ Աստղանուշն եմ ես, եւ շնորհակալ եմ մեծարգո Թոմաս Պողոսյանին, որ կարողացավ իմ արվեստի միջոցով Տավուշի արվեստը ներկայացնել հանրությանը։ Շնորհակալություն Փաստորեն, հիմա հենց հիմա մեզ մոտեցավ եւ միացավ Տավուշի մարզային բաժանմունքի ղեկավարը, այո, պարոն Սամվել Բեգլարյանը, մի քանի խոսք ասեք, այ քանի անդամ ունեք գրողների միության այս բաժանմունքում, Տավուշում։ Ուրեմն գրողների միության բաժանմունքը ունի 6 գրողների միության անդամներ, սակայն այդ պոտենցիալ անդամներ, այսպես ասած, ովքեր ստեղծագործողներ են, սակայն ովքեր բնակում են Տավուշում, այդ 6-ը բնակում են Տավուշում, բայց ունենք ստեղծագործողներ շուրջ 60 մարդ, երիտասարդ պատանիներ, աղջիկներ, Հայաստանի տարբեր բնակավայրերում են ապրում, ոչ, նրանք ապրում են Տավուշում, բայց միության անդամ չեն, միության անդամը 6-ն են, ովքեր այսօր, բայց այսօր այստեղ միայն միության մենք այդքան տարբերակումներ չենք դնում, որտեղ ինձ համար միության անդամ չանդամ այդքան էլ չափորոշի չէ, մարդը գրում է, թե չի գրում, լավ է գրում, թե վատ է գրում, չափորոշի չդա է, դրա համար էլ այսօր մեզ հետ ներկայացված է, ասենք, ոչ միության անդամներ, Լուսինե Ենգոյանը, մեր
աստղանուշը, որ բաղուց ես էլ չեմ, որ բաղուց արժանի է դառնալու, մի խոսքով կարևորը մերը նարան դերասանուհին է, ուրեմն ոսկե ձայն մրցույթի փառատոնի հաղթող, Նոյեմբերի ժողովրդական թատրոնի գլխավոր դերակատարուհի, նամանանդորը այդ թատրոնի գլխավոր ռեժիսորը ես եմ։ Այսինքն կարելի է ասել, որ Տավուշը ապրում է աշխույժ մշակութային կյանքով։ Տավուշը ապրում է աշխույժ մշակութային կյանքով, դա իցավ Երևանի, որ Երևանը վաղուց տարանջատված է մարզերի տեղերտայիններ առաջ գրողների միության նախագահ Լևոն Անյանը մի գիրք էր գրել, անտառը հավաքում է փեշերը, ինչու՞, դա բնապահպանական տագնապներ էր մեր վերացող, փոքրացող, քչացող անտառի մասին էր, այսօր ես կփոխեի այդ գրքի վերնագիրը, երկիրը հավաքում է փեշերը, երկիրը փեշերն է հավաքում, երևանցիները հավաքում են ճամբրուկները, հա։ Այսօր Երևան ազգային ժողովում կանգնում են իրենց համար որպես ներկայանել են ներկայացնում, մասնակցել են սահմանամերձ պատերազմին, ոսկեպարի պատերազմին, նոյեմբերյան Իջևանի, սակայն քարտեզի վրա անգամ տեղը չգիտեն, այս տագնապների մասին են գրում Տավուշցի ստեղծագործողները, քանի որ մենք երկակի վտանգի մեջ ենք ապրում, արտաքին իրական թուրք վտանգի և Երևանից եկող այս քարոզան նախընտրա վտանգների մեջ, մենք անընդհատ անհանգստացած ենք, եթե հանկարծ երկրում տեղի ունենան ներքին խժդժություններ, ապա ով և ինչպես ենք պահելու սահմանը, այս մթնոլորտում է ստեղծագործում Տավուշցին, դրա համար էլ նրա ստեղծագործությունները, նրա բառը ավելի զուլալված են, ավելի մաքրված է, քանի որ տառապանքի ու ցավի միջով է անցնում ոչ թե գիշերային բարերի։ Այսինքն առավել անկեղծ են և իխորոց սրտի։ Իխորոց սրտի, իհարկե, բնականաբար։ Եվ հետո պետք է ես զարմանում եմ, թե ինչու են Երևանում հաճախ մոռանում, որ մեր մեծերը Թումանյանը, Իսահակյանը, Շիրազը, Պարույս Սևակը, Համո Սահյանը, Ռազմիկ Դավոյանը, Սերո Խանզադյանը, ախր ոչ մեկը, Հրանտ Մաթևոսյան, ախր ոչ մեկը երևանցի չէ, մայրաքաղաքից չեն, իսկ այսօր արդեն հատուկ մարդկային որակ է դարձել, ճիշտ երևանցի, մայրաքաղաքային գրող, բնիկ երևանցի, մայրաքաղաքային գրող, կա հայ գրող, չկա հայ գրող, կա Հայաստան, ինձ համար պաշտելի է։ Բնակության վայրը կապ չունի։ Եվ բնակության վայրը կապ չունի, օրինակ ես իմ վրա մտածեմ, այսպես ասեմ, Սամվել Բեկդյանը կարող է լրիվ աղավաղվել մայրաքաղաքում, Եթե ապրեք, ես ունեցել եմ այդ հնարավորությունը, ես միշտ կարող եի գալ Մարաքոմի տեղ ապրել, այդպես էլ, այսօր մեր Զավեն Պետրոսյանի ստեղծագործությունների ցուցահանդեսն է, այսօր մեր Աստրիկը, Աստղանուշը, երգչուհին Աշուղը, նա կայացել է Իջևանում, մարզում կայացել է, նոր եկել Երևանում հաստատվել, նա Երևանում լինել չգիտեմ, կարող է 1000 ներողություն մի ռեստորանի երգչուհի լիներ ընդամենը, բայց այսօր բեմերն է զարդարում։ Բայց ձեր կարծիքով ինչն է պատճառը, որ իրոք մշակութային, այսպես ասենք, ավելի մեծամասշտաբ, եթե չասենք, իրադարձությունները տեղի ունենում Երևանում, և իհարկե վերջին տարիներին նկատելի է, որ անոնների մարզերում էլ որոշ աշխուժություն է նկատվում, մայրաքաղաքային այդ իրադարձությունները մշակութային ինչ-որ ձևով նաև տեղափոխում են մարզեր, բայց անոնների այս խզումը մարզերի և մայրաքաղաքի մշակութային գործ, այո, ինչն է պատճառը, կայացումը, գիտեք ինչ էլ ասենք, կայացումը լինում է շփումներով, յուրաքանչյուր ստեղծագործող այն մյուս ստեղծագործողի համար ընդդիմություն է հավանում, հաղկակար է, այսպես ասած, հաղկում են միմյանց։ Մենք Տավուշի մարզում ընդամենը 6 գրողների միության անդամներ ենք, այսպես ասած պրոֆեսիոնալներ, կարող ամիսի 1-2 հանդիպենք, կամ չհանդիպենք, Երևանում այդ շփումները ավելի շատ են, ավելի ստույգ են, ավելի կոնկրետ են, եթե մենք մարզում այնտեղ ավելի շատ բարեհամբույր ենք միմյանց նկատմամբ, ապա մայրաքաղաքը օգնում է մի զգաստ լինել, քանի որ քո գրջ եղբայրը, քո գրջընկերը կարող է քեզ հայհոյել, քեզ փնովել, քեզ քննադատել, դրա համար անընդհատ հսկում ես քո գրիչը, անընդհատ ուզում ես լավ գրես, սա ևս ստեղծագործության բարձրացման մակարդակ է, այսինքն մարզերում ալտերնատիվը քիչ է, այնտեղ մրցակցությունն ավելի քիչ է ու ավելի մեղմ է, այնտեղ մրցակցությունը կոշտ չէ,
մենք սովորաբար միմյանց հավանում ենք, միմյանց գնահատում ենք, դա քաղաքական համար եւ լավ է, ոգեվորի չէ, եւ վատ է, որտեղ անդադ գովելը, անդադ հաջողությունները ստանալը, քեզ գրիչդ բթացնում է։ Քնադատը ինչու՞ չի քնադատում, քնադատեք, ի՞նչն է խանգարում դες գրիչ վերցնել եւ ասել, այս բանը լավ չէ։ Ամենագլխավոր մի հանգամանք, որ մենք երևի տեսադարձից դուրս թողեցինք, Տավուշցին սահմանապահ է։ Սահմանապահի գրիչը միշտ զգոն է։ Սահմանապահի գրի աչքը միշտ արթուն է։ Սահմանապահի հոգին հայրենի լեռներում է։ Որքան էլ փորձենք քննադատաբար նայել այս կամ այն գործին, բոլոր դեպքերում վերջին համարժեքում մի փաստ է։ Սահմանի գլխին, սահմանի մոտ կանգնած Տավուշցին, եթե կարողանում է զենքի հետ գրիչ վերցնել, արդեն իսկ երկրի հարատևման մասին է խոսում։ Ինչքան էլ որ Երևանում ապրես, միևնույնն է հազար նազելի բանաստեղծուհի եւ երկահան եւ աշուղ ինչ կուզեք ասել, որովհետեւ ապրում ես Երևանում, բայց հազար թելերով կապված ես ծննդավայրիդ հետ։ Էլ չեմ ասում, որ ամեն մի երգը, ամեն մի խոսքը արդեն երևում է, որ վայ այնքան լավ ես նկարագրել հարսնակարը, որ այդ ինչ սիրուն սար է, գանք տեսնենք հարսնակարը, եւ բոլորին ճանաչում են որպես Բաղանիսեցի, որպես Նոյեմբերյանցի։ Իմ երկերը մեր շողոտ, շաղոտ արահետների մասին է, եւ այդ նույն քարե կարկուտը, որ Անանյանը մի անգամ ասում է, երբ որ ես ծննդավայրից գալիս եմ քաղաք, կարծես թե իմ գլխին քարե կարկուտ է թափվում, դե հիմա մեր կյանքը այդպես է ստացվել, որ այդ որ ապրում են Երևանում, բայց ոչ ոք չի կարող իր ծննդավայրից փոխվել, որովհետեւ նրա բոլոր երկերը, նրա բոլոր խոսքերը կապված են այդ բնության, այդ մարդկանց հետ։ Իսկ ես կուզեմ մի բան ավելացնել։ Հենց պարոն Անանյանը, քաղաքական նախագահը, մի քանի խոսքով պարոն Անանյան, խնդրում եմ, մի քանի խոսքով, դուք էլ ծագումով Տավուշցի եք, խաստորեն, ձեր հայրենակիցներն են այստեղ, այդ մի քանի խոսքով ասեք, ի վերջո ինչպես է Բրոնների միությունը, հիմնականում նախագահությունը պարզել, կարողանում սատար տանել Տավուշում ապրող գրեոներին, մարզաճյուղին առհասարակ, ինչ եք անում դուք։ Ես պիտի ասեմ, որ յուրաքանչյուր կառույց, որ ղեկավարում է կոնկրետ որոշակի ես դեպքում Հայաստանի գրողների միությունը, պիտի հասկանա, որ իր կառույցը հեն ճյուղերի վրա է հենվում, որոնք սփռված են Հայաստանում, Երևանում, Սփյուռքում, եւ այդ ճյուղերից շատ կարեւոր ու կենսունակ մի ուրեմն դրսևորումը մեր Տավուշի մարզի գրական համայնքն է, շուրջ 60 ստեղծագործող մեծ տասնյակ, որոնցից 6-ը անդամագրված են գրողների միությանը։ Ասեմ, որ շատ լավ ներուժ ունենք, այստեղ այն դեպքնա, երբ ոչ միայն քանակն է որակ բերում, այլև հենց յուրաքանչյուրը մեր 6 ստեղծագործական միության 6 անդամներից ամեն մեկը շատ ինքնատիպ է, ունի իր աշխարհը եւ արդեն հայտարարել ու կայացել է մեր գրական դաշտում իր անհատականությամբ, ինչպես Սամվել Բեգլարյանը, արձակագիր, ինչպես Զավենը Պետրոսյան, արձակագիր, գեղանկարիչ, ինչպես Սուրենը Պողոսյան, մեր հրաշալի պոետներից, մենք Թելմանը Մայլյան, վաստակ ունեցող բանաստեղծ եւ թարգմանիչ եւ գրականագետ Ալիսյան Հասանյան, որը նոր անդամագրվել, եւ մենք էլի ունենք Աշխեն Աբազյանը, իսկապես վաստակիտեր, արձակագիր, բանաստեղծ։ Ներեցեք, ես ուզում եմ ուղղակի հարցնել, այ գրողների միությունը նրանց գործերի հրատարակությանը աջակցում է, ասենք, ինչպես է, հնարավոր է, որ այնտեղ ստեղծագործում են, բայց այնուամենայնիվ տպագրվելու խնդիր։ Ես կարծում եմ, այդ հարցին իրենք պիտի պատասխանեն, եւ հնարավորը արվում է ոչ միայն մարզերին հատկացվող պետբյուջեից, այդ միջոցներից ալմանախներ ենք տպագրում, անթոլոգիաներ ենք տպագրում մարզային ստեղծագործող, մարզերի ստեղծագործողների, եւ իհարկե նրանց արժեքավոր գործերը պետական աջակցությամբ հրատարակում են։ Այո։ Իսկ մի բան հարցնեմ, այ դուք ասում եք ձեր սերտացավության մասին խոսեցիք, ձեր երկրի ժողովրդի նկատմամբ, իսկ այ ինչպիսին է փոխադարձ վերաբերմունքը, ասենք ժողովուրդը այնուամենայնիվ գնում են ձեր գրքերը, օրինակ գնվում են ձեր գրքերը, վաճառվում են, կարդում են մարդիկ ի վերջո, եթե անգամ նվիրում եք։ Պարզապես խնդրում են,
Աղաչում են այդ դեպքերը, դեք տպականակի հարց կա, ես չեմ վաճառում, նվիրում, հետև մեղք է սամանամեծ գոտու ապրող մարդում գիրկ վաճառում ենք, նվիրում ենք, և առավել ես կարդում ենք, պետք է միայն տեսնել, թե այս վերջերս գրողների միության նախաձեռնությամբ ինչեր, երբ սահմանամերձ գոտու 4-5 գյուղերի գրադարանեն յուրաքանչյուրին 200 կտոր գիրք նվիրեցին, չէին սպասում նույնիսկ, որպեսի գիրքը հասնի գրադարակներին, այդ դատարկելու ժամանակ վերցնում էին անմիջապես ցուցակագրում, տանում քարտում էին, այսինքն ժողովուրդը կարիք ունի դրական ասեմ, որ ավանդաբար Տավուշի հասարակություն ընթերցում, հասարակությունը իհարկե ընդհանուր ընթերցանության ճգնաժամը կա, բայց մեր բոլորիս խնդիրն հատկապես գրողների միության և մեր մասնաճյուղերի, որպեսզի կարողանան գիրքը քարոզել, և քարոզել ոչ թե պատահական գրքերը, այսօր հիմի գրատպությունը ռեկորդներ է սահմանում, 2000-2500 նորանուն գիրք ամեն տարի տպագրվում է, դրանց մեջ գրամորների քանակը, գրական խոտանի քանակը զգալի է, բայց մենք պետք է կարողանանք հենց գրականության հանդեպ սերը վերականգնելու այդ ձգտումով, մտահոգությամբ կարողանանք քարոզել ճշմարիտ գրական արժեք։ Փաստորեն Տավուշում դրա կարիքն էլ չունեք քարոզելու։ Դեք այս առումով անչափ զերքի ձեռքը կոնկրետացավոր առում է հաջողանալու համար խնդիր չկա, պարոն Լևոն Անանյանի նախաձեռնությունը, որ ծաղկաձեռում հաղացավ այդ միտքը ստեղծագործական տանը, որ յուրաքանչյուր մարզ ամեն մի ամիս հայտարարված են մի մարզի գրականության օր, առաջինը սկսվել է Տավուշից, մինչև տարեվերջ բոլոր մարզերը կունենան իրենց գրականության օրը, բոլորը կներկայացվեն, սա մեծ քայլ է, նախկինները ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ նոյեմբերյանցին, ղափանցին կարող են գալ և գրողների միության դահլիճում ներկայանալ, ընթերցողին, այս դահլիճը երևանաբնակ գրողների մենաշնորհն էր նախկինում, իսկ այժմ ոչ, սա մեծ բան է, պիտի հիշեք, որ մեր գրականության մեծերի զգալի մասը եկել է գյուղից, և մեր գրականությունը ոչ թե մայթի վրա, այլ հրաշալի բնության գրկում, որը ներկայացնում է Տավուշի իր բոլոր ենթաշրջանը։ Ամենակարևոր հիմնախնդիրը սահմանամերձ մարզի գրողի, որն է, վերջի հարցը։ Որպեսի սահմանամերձ խնդիրն է, որպեսի այս մեր գործարարները, ձեռներեսները, պատգամավորները, որ ձայն են խնդրում, իմանան, որ մի գրողը, երկու գրող, երբ իրենց համար ավելի մեծ հեղինակություններ են այնտեղ, կարող են իրենց օգնել ձայն տալ, և օգնեն նրանց, որ գրքերը տպեն։ Ես ուզում եմ այստեղ հակառակվել, որովհետև չեմ ուզում քաղաքականացնել ոչ գրողին, ոչ ընթերցողին, պատգամավորի և օլիգարխի, ոչ ձայնն հետաքրում, ոչ տվածքով։ Մենք պիտի կարողանանք ինքներս մեր հանրությանը այնպիսի մի ուրեմն վերադարձ դեպի գիրքը և գրականությունը կազմակերպել հանրության համար, որպեսզի գիրքը դառնա ապրանք, և իբրև այդ ապրանք շրջանառվի, և յուրաքանչյուր ընթերցող ինքը հասկանա, որ եթե երեխայի համար դրումա կոնֆետ, խաղալիք և այլն, նախ և առաջ պիտի գնի գիրք։